Ես Հայաստան եմ տեղափոխվել 95 թվականի դեկտեմբերին եւ այդ օրվանից էլ ապրում եմ Հայաստանում, մասնակցել եմ բոլոր հանրապետական ընտրություններին, ներկա եմ եղել, քվեարկել եմ, մի մասին էլ, մի քանիսին էլ անմիջական մասնակցություն եմ ունեցել որպես պատգամավորական թեկնածու։ Տեսել եմ լավ ընտրություն, տեսել եմ կիսալավ, կիսավատ, տեսել եմ նաև վատ ընտրություն։ Ասեմ, որ այս մեկը, որ մենք ավարտեցինք երկու օր առաջ, վատ ընտրություն էր, վատ ընտրություն էր բոլոր առումներով, նույնիսկ ասեի շատ վատ ընտրություն էր, հաշվի առնելով նաև երկու լրացուցիչ հանգամանք։ Առաջին, որ արդեն մենք 35 տարվա պետություն ենք շատ հարցերում կայացած եւ նման ընտրություն ենք անցկացնում այդ պայմաններում։ Ավելին, որ շատ ավելի կարևոր է, անցկացնում ենք մի իշխանության օրոք, որը իշխանության է եկել հենց նաև այս խոստումով, որ թույլ չի տալու ժողովրդի կամարտահայտության նկատմամբ որևէ ոտնձգություն լինի։ Այս բոլոր հաշվի առնելով իսկապես կարող եմ արձանագրել, որ սա շատ վատ ընտրություն էր։ Հիմա չգնամ չթվարկեմ բոլոր այն արարավոր երևույթները, որ մենք տեսանք, նախկինում էլ ինչ որ տեսել էինք, այստեղ շատ ավելի մասսայական է եղել, պետության կողմին բյուջեի միջոցով իրենք աջակցություն տալը վերջի պահին, սա պետք է արգելել, օրենք ընդունել, որ ընտրության տարում նրանից 6 ամիս կամ մի տարի առաջ այն ինչ որ բյուջեով արդեն նախատեսված չէ, իշխանությունները իրավունք չունենան նոր ծրագրեր առաջարկեն։ Լինի դա օգուտ ժողովրդին, կապ չունի, դա քվեների համար է արվում, չէ, առողջապահություն է, թոշակ է կամ որևէ այլ բան, դա պետք է բացառվի, որովհետև դա իշխանության մենաշնորհն է դառնում եւ դա կաշառք կա, փաստորեն դու անում ես դա, որ ընտրողի ընտրության վրա ազդես, քո կողմը բերես, այդ հնարավորությունը քո մրցակիցները չունեն։ Այնպես որ այս արատավոր երևույթն էլ պետք է բացառել, բայց սա շատ մասսայական էր արվում։ Մյուս մեծ արատավոր երևույթը, որը նորից մասսայաբար ադմինիստրատիվ ռեսուրսի օգտագործումն էր, սա բացահայտ է արվում դպրոցներում, հիվանդանոցներում, ուժայինները արդեն թաքցնելու բան չունեն, այսինքն չեն էլ մտածում ինչ-որ բան թաքցնել, որովհետև դա անում են, որ վերընտրվեն, վերընտրվելու դեպքում բոլորը անպատժելի են, եւ սա ինչ-որ մի ցիկլ է, որի մեջ մենք ընկել ենք։ Այս ձևով, այո, հավերժ կարող են մնալ այս իշխանությունները, որովհետև կանեն, ավելին կանեն, շատ ավելի կանեն, բայց կվերընտրվեն, ոչ ոք չի պատժվի, եւ այսպես հավերժ այս ցիկլը կարող է գնալ։ Սրա մասին իսկապես պետք է մտածել, ինչ որ այս բոլորը ընդհատել։ Այն ինչ ես տեսա այս ընտրություններին, ասում եմ, բոլոր հանրապետական ընտրություններին, որ տեսել եմ, մասնակցել եմ, նման բան չի եղել։ Իմ խորը համոզմունքն է, որ այս ընտրությունների արդյունքը իսկապես մեր ժողովրդի ճիշտ կամարտահայտություն չի արտացոլում, չի արտացոլում։ Իմ գնահատականներով իշխանությունների իսկական, առանց այդ ազդեցությունների, նրանց ունեցած իսկական ձայնը, ձայների քանակը այն է, ինչ որ հարցումները ցույց էին տալիս։ 30-ից 40-ի մեջ մաքսիմումը, սա փաստ է։ Լրացուցիչ ինչ որ եկել է, նման միջոցներով է բերվել, դրա համար էլ օրինականության շատ լուրջ խնդիր է առաջացնում։ Հակառակ այս բոլորին, նայեք, 50%-ը չկարողացան հաղթահարել։ Չունեն սահմանադրական մեծամասնություն, նույնիսկ չունեն 3/5-ը, ակնհայտ է, նայած հիմա Բարգավաճ Հայաստանի ձայների հետ ինչ կանեն։ Այնտեղ իսկապես այն խախտումը, որ արեցին, չգիտեմ, սա ով որ արել է, վերջ վերջո իսկապես պետք է պատժվի, սա արդեն քվեարկության արդյունքների վրա ուղիղ ազդեցություն է։ Մենք տեսանք, չէ, երբ որ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ամփոփեց արդյունքները, 4 թիվը տեսել ենք, չէ, կայքի վրա, մեր աչքերով տեսել ենք, ես նույնիսկ, եթե չեմ սխալվում, նկարած ունեմ այդ կադրը։ Տեսել ենք, բայց հետո փոխեցիք, չէ, դարձրեցիք 3.9, 6, շատ փոքր ինչ որ տոկոս իջացիք, որ չանցնեն, որովհետև ես լուրջ հիմք ունեմ կասկածելու, եւ այդ հիմքը դուք եք տալիս, որովհետև սա պատահականություն չի կարող լինել։ Եվ իմ համոզմունքը այն է, որ ԿԲ-ի շտաբում նայել են, տեսել են ոչ միայն սահմանադրական մեծամասնություն, նույնիսկ 3/5-ը չունեն, որ կարողանան նշանակումներ անեն, կարողանան թեկուզ ինչ-որ սահմանադրական օրենք փոխեն։ Ես սա իրենց համար համարել են, որ անընդունելի է, ինչ-որ բան պետք է փոխեն եւ հանձնարարել են, բարդացրել են, ճնշել են, չգիտեմ, որն են արել, բայց հիմք ունեմ կասկածելու, չէ։ Սա չի կարող պատահականություն լինել եւ այդ թիվը փոխվել է։ Հետո փորձել են արդարացնել էլեկտրոնային քվեարկությամբ, դա էլ փաստորեն ջրվեց, երբ որ Բարգավաճ Հայաստանը ի պատիվ իրենց կարողացան գտնել իսկապես, թե խախտումը, կեղծիքը ուր ա եղել։ Սա ոչ թե նկարչություն է, սա արդեն մանրանկարչություն է, երբ որ դու 0.04 տոկոսով ինչ որ ճակատագրական բան ես անում, փոփոխություն ես մտցնում, սա քրիտիկական ընդդիմության համար, սա իշխանության համար ինչ որ 3-5 ունենալը, գիտեք, շատ կարևոր է, բայց արդարությունը պետք է վերջ վերջո գերիշխի, չէ՞, անկախ թե ինչպիսի արդյունք կլինի։ Սա այնպես որ ես իսկապես խորը համոզմունք ունեմ, որ այս թվերը չի արտահայտում իսկապես մեր ժողովրդի իսկական բանը, ցանկությունը կամ արտահայտությունը։ 50 պլյուս չի ունեցել այս իշխանությունը, սա նույնպես, ես կարծում եմ, լեգիտիմության լուրջ հարց է առաջացնում։ Այո, հետո ավելացրել է բոնուսների և նաև փոշիացած ձայների միջոցով, բայց ինքը քվեների արդյունքում, անկախ դրանից, թե ոնց են բերվել այդ քվեները, նույնիսկ դրանցով իշխանությունները 50 տոկոսի շեմը չեն հաղթահարել։ Սա ի՞նչ է նշանակում։ Սա նշանակում է, որ հայ ժողովուրդը այս իշխանություններին մանդատ չի տվել սահմանադրական փոփոխություն անելու։ Սա միանշանակ է, որտեղ սահմանադրական մեծամասնություն էլ չեն ունեցել, որի կոչը ժողովրդին գործող վարչապետը արել է, չէ, ասել է՝ ինձ պետք է սահմանադրական մեծամասնություն, որպեսզի սահմանադրություն փոխե, ժողովուրդը ոչ է ասել այնտեղ միանշանակ։ Այսինքն իշխանությունները չունեն մանդատ ժողովրդի կողմից սահմանադրությունը փոխելու, չեն կարող սահմանադրությանը ձեռ տան։ Երկրորդ, ժողովուրդը մանդատ չի տվել այս իշխանություններին հայ առաքելական եկեղեցու նկատմամբ որևէ ոտնձգություն անելու, սա նույնպես միանշանակ է։ Երրորդ, կարևորներից մեկը, ժողովուրդը մանդատ չի տվել իշխանություններին Հայաստանի սուվերեն տարածքից նույնիսկ 1 սանտիմետրը, ինչ նաև ինչ որ հող տան Ադրբեջանին։ Այսօր ցանկացած պատրվակի տակ, անկլավ կամ որևէ այլ պատրվակ, այդպիսի մանդատ, իրավունք չունեն։ Հայաստանում այսօր ադրբեջանական անկլավներ գոյություն չունեն։ Հակառակը, Հայաստանում կան տարածքներ, որոնք Ադրբեջանի հիմա տիրապետության տակ են անօրինականորեն։ Նրանք մխրճվել են մեր տարածք, նրանք պետք է դուրս գան։ Հայաստանում չկա տարածք, որը պատկանում է Ադրբեջանին և որը ենթակա է վերադարձի։ Եվ նման բան անելու հստակորեն այս իշխանությունները մանդատ չունեն։ Չունեն մանդատ սահմանադրություն փոխելու, չունեն մանդատ հայ առաքելական եկեղեցու նկատմամբ որևէ ոտնձգություն անելու, չունեն մանդատ Հայաստանի տարածքային ամբողջականությունը խախտելու։ Սա կարևոր հանգամանք է, եկեք արձանագրենք, և ես կոչ եմ անում բոլորին, որ մենք իսկապես դիմադրենք այն հետագա ոտնձգությունները, որ իշխանությունները պարտավորվել են, խոստացել են, որ պետք է անեն, ուղղակի դա թույլ չտանք, նրանք չունեն բավարար լեգիտիմություն, շատ կասկածելի են այս արդյունքները, և մենք շատ իրավական, քաղաքական, բարոյական, ազգային հիմքերը ունենք, որ մեր բոլոր հնարավորություններով և կարողություններով օրենքի և սահմանադրության շրջանակներում դիմադրենք այդ հետագա իշխանությունների ոտնձգություններին։